Բայց մենք եկենք լուսաբանները միջոցառումը, չենք եկե ձեզ տեսնենք ու ձեզ լուսաբանենք։ Ընդեն ենք գնում, որտեղ որ նախատեսված է, սկզբում կանգնացեք, մոտեն մեկը տեղ։ Մեզ ասացին կանգնել, հետո ազատ ենք լինելու, մենք հիմա արել ենք հիմա ազատ։ Հարգելի՛ս, ով ձեզ նման ասել է, որտեղ կանգնեք, իրանց հարցրեք, թե ձեր հետագա գործունեությունը ոնց է ծավալում։ Իսկ ով է ձեզ ասել, որ մենք ձեզ թողեք, ասեք։ Հարգելի՛ս, մեզ ոչինչ չի ասել, ձեզ են ասել։ Դե եթե ձեզ չեն ասել, մենք գնում ենք։ Ձեր տեսական նախաձեռնությունը ժողովրդի։ Մի բառ։ Ես նման բան ասացի։ Կանգնեք ձեր համար նախատեսված։ Մենք դրամատոնականով մեզ կանչել են լուսաբանելու վարչապետի այցի եղանակ։ Բայց եթե ձեզ չեն ասել, ժողովրդի վարչապետի այցի աստիճան։ Խնդրում եմ ձեզ, կանգնեք ձեր համար նախատեսված տեղում։ Հետ եկեք։ Իսկ որևէ հրահանգական իրադրողներին ներս։ Խնդրում եմ ձեզ, հարցեր մի տվեք մեզ, խնդրում ենք ձեզ, կանգնեք ձեր ձեռքը ցույց տվեք ինֆորմացիան, որ ապրի։ Մեզ հարցեր մի տվեք, խնդրում ենք ձեզ, մենք առանցքան մեջ ենք, կանգնեք ձեր տեղը։ Ձեզ ով է հրամայել, որ մեզ արգելեք, ով է հրամայել, ձեր ղեկավարն ով է, անունից կարգելում է։ Մեր հետ առանց մեկնաբանություն ենք։ Բայց դու ինձ մեզ արգելում ես։ Մենք ծառայությունը իրականացնում ենք, խնդրում եմ մի խոչելեք։ Դուք էլ մեր ծառայությունը մի արգելեք։ Դուք հասկանում եք, որ Եռաբլուրում ոչ ոք ոչ ոքի ազատ տեղաշարժը խոչընդոտում իրավունք չունի։ Ժողովուրդ ջան, մենք մեր ծառայությունը։ Մենք ձեզ չենք արգելում ձեր ծառայությունը։ Բայց մենք ձեզ չենք արգելում ձեր ծառայությունը իրականացնել։ Մենք մեր գործն ենք անում, այ քեզ բան։ Ոստիկանը չորրորդ իշխանությանը ասում է չէ, դու չպետք է շարժվես։ Ցայք էս բան։ ԶԼՄ-ների մասին օրենք զրույցում դուք մեր գործունեությանը հիմա խոչընդոտում եք։ Գիտեք գոնե որ օրենքի խախտում եք։ Մենք համապատասխան բաժինն ենք, պատասխան։ Համապատասխան բաժինը ո՞նա, եթե այս պահին դուք խոչընդոտում եք մեր գործի իրականացումը։ Հետո դա վերականգնել հնարավոր չէ, հասկանում եք։ Հա, բայց մեր գործունեությունը խոչընդոտում, դա օրենքի խախտում է։ Դուք էլ մի սահմանափակեք մեր ազատ տեղաշարժը։ Ոնց սահմանափակության բանը։ Ախր մենք էլ մեր ծառայությունն ենք անում, հետո ասել որ ձեր ծառայությունը ավելի լավն է, քան թե մերը։ Ասեք ումից եք նրաման ստացել, հասկանակում եք դատի տալի իս առաջիկայուն։ Ոչ մի հարցը չես պատասխանում։ Թե չէ միջև հետ կարում եք պատասխանել հիմա։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք ուղիղ հեռարձակումը։ Նշեմ, որ լրագրողներին թույլ չեն տալիս տեղաշարժվել Եռաբլուրում։ Լուսաբանելու վարչապետի այցը ինչի հետ խանգարում, որ մենք ոչ մեկին չենք խանգարում, ինչու՞ չեք թողում դե առաջ գնանք, ինչպես նախորդ տարիներին ա եղել։ Ախր մենք էլ մեր ծառայությունն ենք անում, հետո ասել լրատվական միջոցը ձեր լրատվականի պետի նոր ձեզ հրավիրել է իրեն ասեք։ Վարչապետի աշխատակազմն այն ծրագիրը։ Գիտեք, Եռաբլուրի տարածքը լրատվականի պետինը չէ եւ մենք կարող ենք ծրագրում հիմա դեպի։ Վարչապետի աշխատակազմն է հրավիրել Եռաբլուր լուսաբանելու հիմա։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Դե հիմա ինչու՞ չէ։ Համեցեք, համեցեք։ Կա որոշում որը ծրագրում եմ։ Խնդրում եմ ձեր ոչ մի չի փոխվում, խնդրում եմ։ Ինչու՞ չէ կարող մեկնաբանել։ Մտեք ձեր տեղը։ Խնդրում եմ մտեք ձեր տեղը, ժողովուրդ։ Խնդրում եմ մտեք ձեր համար նախատեսված վայր։ Սերան, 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 ես ոստիկանին։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, Եռաբլուրում նաև մեծաթիվ ոստիկաններ կան։ Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողներ, նրանք այս պահին արգելապատ նշեն։ Կազմում լրագրողների տեղաշարժի սահմանափակումն ավելի խստացնելու նպատակով։ Հնդալու է կարա ինչքան։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք առաջ գնալու հնարավորություն չունենք, սակայն այստեղից լսելի է, որ դժգոհություն հայտնողներ կան։ Ըստ էության զոհված ծառայողների հարազատներն են, նրանք սկսեցին իրենց բողոքն արտահայտել վարչապետի այն կողմ գնալուց հետո։